Պոչամբար։ Հանքարդյունաբերության առնչվող թեմաներ ու խնդիրներ քննարկելիս այս բառը հաճախ է հիշատակվում։ Որոշ բնապահպան ակտիվիստներ Պոչամբար բառն օգտագործելիս ակնհայտորեն այն նույնականացնում են բնության և մարդու դեմ իրականացվող չարիքի հետ։ Հանքարդյունաբերության ոլորտի մասնագետներն էլ իրենց հերթին պնդում են, որ Պոչամբարների կառուցումն անհրաժեշտություն է, քանի որ հանքաքարից որոշ մետաղների կորզումն առկա տեխնոլոգիաներով անխուսափելիորեն առաջացնում է պոչանք։ Նրանք նաև վստահեցնում են, որ գիտության վերջին ձեռքբերումների և համաշխարհային առաջադեմ փորձի վրա հիմնվելով հնարավոր է կառուցել բնության համար առավելագույն անվտանգ պոչամբարներ։ Մեզ Լոռու մարզի բնակիչներիս համար այս հակադրության մեջ ճիշտ կմնորոշվելը չափազանց կարևոր է։ Մի կողմից մեր մարզի տնտեսական զարգացման ակնկալիքներն առաջին հերթին սերտաճված են հանքարդյունաբերության հետ։ Հենց մեր մարզում է իրականացվում Հայաստանի անկախացումից ի վեր թիվ 1 տնտեսական ծրագիրը՝ Թեղուտի լեռնահանքային համալիրի կառուցումը։ Մյուս կողմից մենք ժառանգել ենք անզուգական բնություն, որի անաղարտությունը մեր և մեր սերունդների առողջ կյանքի նախապայման է, և մենք պարտավոր ենք հնարավորինս անաղարտ այս հարստությունն ավանդել մեր սերունդներին։ Երկընտրանք, որի լուծման տարբերակները կարող են միանգամայն տարբեր, նույնիսկ դրամագծորեն հակադիր լինել։ Փորձագետների և շահագրգի ռանձանց հետ հարցազրույցների միջոցով տեսաֆիլմի ընթացքում կփորձենք Թեղուտի կառուցվող Պոչամբարի օրինակով պարզել, թե մոտեցումներից որն է մոտ իրականությանը և որն է մոլորության հարցը։ Նախ պարզենք, թե արդյոք հնարավոր է հանքաքարն արդյունահանել և վերամշակել առանց Պոչամբար կառուցելու։ Ընդհանրապես Պոչամբարները համարվում են հարստացի ֆաբրիկայան բաժանելի մասը։ Եթե պատկերացնեք հանքաքար մտնման մշակման հանքաքարը կցենք, թե 100 000 տոննա, նրա միայն 4-5% է դառնում խտանյութ, մնացած 95-96% դա պոչեր են, որոնք պետք է միտեղ պահեստավորել և պահել, կամ հետագա շահգործման համար, որպես երկրորդակային հումք, կամ հետագա ռեկուլտիվացիա համար, որ նրանց վնասակարությունը շրջակամիջավայրի հանդեպ նվազեցվի։ Ըստ նախագծային փաստաթղթերի, Թեղուտի փղինձ մոլիբդենային կոմբինատը տարեկան մշակելու է 7 միլիոն տոննա հանքաքար։ Արդյունքում առաջանալու է գրեթե նույն քանակի պոչանք։ Նշված քանակի պոչանքը շրջակա միջավայրի համար անվտանգ եղանակներով տեղափոխելու և պահեստավորելու համար անհրաժեշտ է ստեղծել հատուկ ենթակառուցվածք՝ պոչամբար։ Դրանց տեսակները թելադրվում են ըստ տեղադրության վայրի, այն է՝ կիրճային և հարթավայրային։ Հայաստանում գոյություն ունի միայն մեկ հարթավայրային պոչամբար, դա Արարատի ոսկեգործման ֆաբրիկայի պոչամբարն է։ Մնացած բոլոր պոչամբարները կիրճային են։ Հիմա գործող խորհրդարանի շալերը Հայաստանում մոտավորապես 13-14 են, որոնց տեխնոլոգիական պրոցեսները, որ արդեն գործումը հաստատված է, այդ պրոցեսները, տեխնոլոգիական մեթոդները էքսպլուատացիայի արդյունքները, այսինքն տրել են պրոյեկտի նախագծի հիմքում։ Սերգեյ Տիտանյանը վաստակավոր շինարար է։ Երկար տարիներ աշխատել է բամում կառուցել երկաթուղային հանգույցներ, բնակելի ու հասարակական նշանակության շենքշինություններ։ Աշխատել է նաև Ալավերդու շինարարական կազմակերպություններում, լեռնամետալուրգիական կոմբինատում ղեկավարել բազում արդյունաբերական կառույցների շինարարություններ։ Սերգեյ Տիտանյանն է կառուցել Թեղուտի Պոչամբարի թե պատնեշը և թե օժանդակ ու Պոչամբարի հետագա անվտանգ շահագործման անհրաժեշտ սպասարկող կառույցները։ Առողջական խնդիրների պատճառով դժվարանում է խոսել, ուստի մեջ ենք բերում մի հատված նրա գրավոր խոսքից։ Թեղուտի պղինձ մոլիբդենային կոմբինատի պոչանկային տնտեսությունը տեղադրված է Խառատանոց գետի կիրճում, կոմբինատից 1.5 կիլոմետր հեռավորության վրա։ Պոչանկային տնտեսության կազմի մեջ մտնում են պոչամբար, նստվածքային ավազան, առաջնային պատվար, կոլեկտոր դիտահորերով, ջրահեռացման կառույցներ, ջրաբարձրացման ամբարտակ, աջ ջրատար, ձախ ջրատար, պոչատար, պարզեցված ջրի ավազան, շրջանառու համակարգի պոմպակայան։ Թեղուտի լեռնահանքային համալիրի կառուցման ծրագրի քննարկումների ընթացքում, ինչպես նաև լրատվական հրապարակումներում հատկապես Պոչամբարի վերաբերյալ, բնապահպաներն ու լրագրողներն արտահայտել են մտքեր, հակափաստարկներ, որոնք ժամանակի ընթացքում վերածվել են կարծրատիպերի։ Որքանով են սակայն դրանք հիմնավորված և որքանով են ճիշտ ներկայացնում իրականությունը։ Եվ այսպես։ Փաստարկ առաջին։
Թեղուտի փոչամբարի վերաբերյալ լրատվության տարբեր միջոցներով, դե նաև տարբեր քննարկումների եւ հանդիպումների ժամանակ բնապահպանները հաճախ են նշում, թե իբր Թեղուտի լեռնահարստացուցիչ համալիրի փոչամբարը կլինի աշխարհի ամենամեծ փոչամբարը։ Մենք խիստ ընդհանրական հետազոտության արդյունքում պարզեցինք, որ աշխարհի խոշոր հանքարդյունաբերողների, օրինակ Կենեկոտի, Վիսկոնտիդայի, ITK արտադրական համալիրների համեմատությամբ Թեղուտում սպասվող փոչամբարը կարող է պարզապես խաղալիք դառնալ, որ ոչ միայն մեջ չէ դրանից, այլ թե ծավալով թե զբաղեցրած մակերեսով զիջում է դրանց մի դեպքում 15, մյուս դեպքում 20-ից 30 անգամ։ Գուցե Թեղուտում կառուցվող փոչամբարն ամենամեծն է Հայաստանում։ Հայաստանում ամենամեծ փոչամբարը Դարձվանիկի փոչամբարն է, դա Քաջարի հարստացի ֆաբրիկայի փոչամբարն է, որը Արձանի գյուղում է տեղադրված Ղափանի շրջակայքում։ Նա մոտ 5-7 անգամ ավելի մեծ է, քան Թեղուտի փոչամբարը։ Սա մեկ, իսկ երկրորդը կայունությունը ու մեծությունը կապ չունի, որովհետև սա կախված է ճիշտ հաշվարկից, ճիշտ տեղի ընտրությունից և ճիշտ կառուցումից, այսինքն ծավալեն քանակը ստեղ կապ չունի։ Այսպիսով մասնակետը պնդում է, որ փոչամբարի վտանգավորությունը պայմանավորված է ոչ թե նրա մեծությամբ, այլ կատարված աշխատանքի որակով ու ընտրված տեխնոլոգիայով։ Իսկ ինչ տեխնոլոգիա կամ մեթոդ է ընտրված կառույցի առաջնային պատվարի կառուցման համար և ինչպես են փոչանքները մեկուսացվելու շրջակա միջավայրից։ Սա մեզ հետաքրքրող երկրորդ հարցն է, առավելևս որ փոչամբարի վտանգավորության վերաբերյալ բնապահպանների երկրորդ փաստարկը վերաբերում է հենց դրան։ Փաստարկ երկրորդ. Ժամանակի ընթացքում փոչամբարի պատվարն անպայման կքայքայվի, կքանդվի երկրաշարժից կամ դիվերսիայից, և փոչանքները կախտուտեն շրջակա միջավայրը։ Պատվարը քարի լցվածքով պատվար է, որի կայունության հաշվարկը նա որպես պլատինա չի աշխատում։ Բարձրությունը ընդունված է 50 մետր այն պայմանից, որպեսզի նրա նախնական ծավալը, հետևում առաջացած նախնական ծավալը բավարարի արդարադրողականության ուրեմն 6 ամսվա պաշարին, այսինքն 6 ամիս մենք այդ ատմետկայից վերև չենք բարձրանալու, որից հետո կաբաց-կաբաց արդեն պիտի բարձրանանք։ Կատարված աշխատանքները և համապատասխան հաշվարկներն արված են մեր երկրում գործող տեխնիկական պահանջներին համապատասխան։ Փոչամբարի պատվարը որպես հեղուկ փոչանքների պատներ ծառայում է միայն շահագործման առաջին 6 ամիսների ընթացքում։ Այնուհետև տեխնոլոգիական գործընթացը մշտապես ապահովում է փոչանքների ջրազրկում, որից առաջանում է պինդ մարմին, որն էլ ժամանակի ընթացքում բետոնանման անվնաս զանգված է դառնում։ Ջրազրկման գործընթացն անընդհատ դարձնելու համար իրականացվում է հեղուկ փոչանքի ֆիլտրացում։ Յուրաքանչյուր մեր սպատնեշային տարածքում տեղադրված են հորեր, որոնց միջոցով ֆիլտրվող ջուրը հոսում է պարզեցված ջրի ավազան։ Պարզեցված ջրի հոսքը անարգել դարձնելու և տիղմով չցեմենտվելու նպատակով ստեղծված են ֆիլտրեր, իսկ մակերևույթին կուտակված ջուրը կոլեկտորների համակարգի միջոցով հոսում է պարզեցված ջրի ավազան, այնտեղից էլ հզոր պոմպերով վերադարձվում է հարստացուցիչ ֆաբրիկա։ Պատվարի վրա փոչանքների ճնշումը նվազ է։ Այն պատվարի վրա առավելապես կազդի միայն առաջին 1 տարվա ընթացքում, ասում է Լեռնամետալուրգիայի ինստիտուտի շինարարական սեկտորի ղեկավարը։ Պլատինան կաշխատի որպես ֆիլտրող էլեմենտ։ Փոչամբարի նախագծերի հիմքում 9 բալանոց սեյսմակայունության և այլ վտանգների դիմագրավելու հաշվարկները ևս մեկ անգամ ստուգելու համար ներգրավել է նաև փորձագիտական մի կազմակերպություն Սանկտ Պետերբուրգից։ Դե ինչ թեկությամբ մենք կլսնենք վերևի մասում, այդ հիմա այս հաշվարկը, որ մենք տալիս ենք, ճշտելու այն թեկությունը, որի ժամանակ ամբողջ այդ սիստեմը կառույցը կդառնա կայուն։ Մենք նախնական այդ թեկությունը ընդունել ենք 1:4.5, այսինքն եթե 4.5 մետր կնում ենք, 1 մետր բարձրանում ենք, եթե այդ թիվը հաստատվի, ուրեմն նախագծային շարունակությունը մենք կկատարենք։ Կատարվել է հաշվարկներ սեյսմակայուն կայունության հետ կապված, տեխնոլոգիական պրոցեսների հետ կապված։ Հիմա որ մենք ավելի համոզված լինենք
եւ ներկայացուցիչական լինի մյուս կազմակերպություններին, ուրեմն երկրորդ անգամ տվել ենք այդ աշխատանքը հաստատ վերահաշվարկվելու եւ ավելի այսպես ասած այն կազմակերպությունը, որը այդ գործով միշտ զբաղվել է, հիմա էլ զբաղվում է, այսինքն օֆիցիալ կազմակերպությունը, որը եւ պատասխանատու է իր արդյունքների, տված արդյունքների եզրակացություններին, եւ մենք դրա հիմնի վրա արդեն կշարունակենք նախագծման մնացած աշխատանքները։ Բնապահպաներին անհանգստացնում է նաև շրջակա ջրային բնական հոսքերի ճակատագիրը։ Հաստարկ 3-րդ. Բնական ջրային հոսքերը կլցվեն փոչամբար եւ արտահոսելով կթունավորեն միջավայրը։ Ջուրացած հատվածներում դրանցից կարտանետվի փոշի, որը կախտոտի միջավայրը։ Միջավայրի բնական ջրային հոսքերը աղտոտումից ձեռք սպահելու համար կառուցվել է ջրհեռացման համակարգ, որը հավաքում է կիրճի մեջ լցվող բոլոր ջրերը, ջրհավաքավազանը, փոչամբարի կիրճի բոլոր ջրերը հավաքում է իր մեջ, շրջանցիկ ջրհեռացման համակարգ է եւ հավաքված ջրերը թափվում են փոչամբարի պատնեշից ներքև։ Բացի այդ, փոչամբարի համար նախատեսված է շրջանառու ջրամատակարարման համակարգ, որը լիովին բացառում է շրջակա ջրային միջավայր որևէ աղտոտիչների անցումը։ Բնական ջրային հոսքերը կիրճից հանելու եւ տեղանքից հեռացնելու համար կառուցվել են ժամանակակից հիդրոտեխնիկական հանգույցներ, որոնք մոտակա կիրճերի ջուրը կուտակում, ապա հատուկ ջրանցներով հեռացնում են տարածքից։ Անհիմն են նաեւ փոշու արտանետումների մասին անհանգստությունները, ասում են մասնագետները։ Քանի դեռ փոչանքները թաց են եւ չեն չորացել, կամու հետ նրա տարածվելու վտանգ չկա, իսկ չորանալուց հետո անմիջապես նախատեսված է նրանց ռեկուլտիվացումը։ Փոչամբարի վերջնական բարձրանալուց հետո նախ համընթաց փոչամբարի պատնեշի բարձրացումով տեղի ունենալու պատնեշի ռեկուլտիվացիա, այսինքն պատնեշի հողային շերտի վերականգնում բերի շերտով։ Սա երկու եղանակ ունի, նախատեսված է եւ հանված բերի շերտով, որը տեղից հանված է օգտագործել, եւ երկրորդը նախատեսված է կենսաբանական միջոցով վերականգնում։ Այսպես կոչված հիդրոցանքը, սա 50 տարի կիրառվում է աշխարհում։ Դա ստեղծում է խառնուրդ սերմերի, ցելյուլոզայի խառնուրդ տեսակ, բիտոն, բետանի եւ այլ խառնուրդ է ստեղծում, որը մեքենայի օգնությամբ ուղղակի ցանվում է հողի մակերեսին։ Նա նախ առաջերտին ամրացնում է հողի մակերեսը եւ երկրորդը 10 օրվա ընթացքում ստեղծում է հողի շերտ, խոտի շերտ, որը ամրացնում է եւ դադարացնում է փոշիացումը այս մակերեսին։ Հաջորդ վտանգը, որ տեսնում են բնապահպանները, ստորերկրյա ջրերի աղտոտումն է։ Փոչամբարից գրունտային ջրերին թունավոր նյութերի խառնվելու հնարավոր վտանգը։ Փաստարկ 4-րդ. Փոչանքներն անպայման կաղտոտեն ստորգետնյա ջրերը։ Պրեսովնի կավի շերտեր, կամ որ մենք նախատեսել ենք, բրոնկաներ ենք նախատեսել։ Այսինքն, եթե տեսնում եք, սա փաստորեն ընդհանրապես չի բացթողում ջուրը։ Միայն դրինաժ համակ ինֆիլտրացիա ջրը հանվում են, բերվում են պարզան, ընդից վերադարձում։ Սա դրինաժային շերտ է, որը անում են ռեկուլտիվացիայից հետո, փոչամբար երբ որ ռեկուլտիվացիա են անում, այսինքն միջև հողի շերտը լցնելը, դնում են այս դրինաժային համակարգը, որը չի թույլ տալի, որ ներքևի ջրերը բարձանան եւ հասնեն վերևի մաս, այսինքն անզրայված ջրերը անցնելով մեր հողաշերտը դրինաժի օգնությամբ դուրս են գալի առանց աղտոտվելու, առանց հանդիպելու փոչամբարի մեջ ջրերին արտահոսքը։ Փոչամբարից ներքև տեղադրված է լրացուցիչ պարզարան, որտեղ կուտակվելու են ներծծված ջրերը, պարզվեցվեն եւ նորից վերադարձվեն շրջանառու համակարգ։ Այսինքն մենք ունենք երկու այսպես պաշտպանիչ եղանակ, որով հաստում ենք նրան, որ արտահոսքերը պետք է դեպի շրջակա միջավայր բացառվեն։ Եվ չնայած նորագույն տեխնոլոգիաների կիրառմանը, նախատեսված են նաև լրացուցիչ միջոցառումներ գրունտային ջրերի աղտոտումը կանխելու նպատակով։ Ստորգետնյա ջրերի աղտոտումից պաշտպանելու համար հարստացուցիչ ֆաբրիկայի փոչամբարի շահագործման ընթացքում նախատեսվում է տեղադրել ստորգետնյա ջրերի մոնիտորինգի համակարգ պիեզոմետրի տեսքով, դա հնարավորություն կտա
պարզել արդյոք կա ստորգետնյա ջրի աղտոտում, թե չէ, չնայած բոլոր լուծումները այսօր տրվող բացառում են որևէ աղտոտում, սակայն մոնիտորինգի համակարգային ու ամենայնիվ կներդրվի և որևէ մի աղտոտի չի առկայության պարագայում կձեռնարկվեն կանխարգելիչ միջոցառումներ։ Արտադիր տարին 1 ինսպեկցիոն ստուգումներ են անցկացնում Պոչամբարում, որպեսզի տեսնեն համապատասխում են արդյոք Պոչամբարի պարամետրերը շահագործման և այն ինչ որ նախատեսված է նախագծով։ Ստեղծում է Պոչամբարի շահագործման ընթացքում ստեղծում է Պոչամբարի անվտանգության անձնագիր, որը արտակարգ իրավիճակների նախարարությունն անցնում է փորձարկություն և տրվում է շահագործողին։ Բաց այդ, ես ասեցի, կան հատուկ մեթոդակարգեր, որով պետք է շահագործի Պոչամբարը, և տարին 1 անցկացվում է ստուգումներ, և որի հիման վրա կազմվում է արձանագրություն, կարելի է շահագործել, չի կարելի շահագործել, ինչ թերություններ կան, թերությունները վերացնեն, թե չէ։ Մենք հաջողությամբ համագործակցում ենք մի քանի ոլորտներում, և այդ համագործակցությունն ուղղված է ոչ միայն ձեռնարկության համապատասխանեցման միջազգային լավագույն փորձին, այլ նաև դրան զուգահեռ իրականացվում է շրջակա միջավայրի, ֆլորայի ֆաունայի պահպանության ուղղված քայլեր։ Եվ երկրորդ կարևորագույն ոլորտը դա ձեռնարկության փոչային տնտեսության փորձակնությունը։ Այստեղից վերցված փորձանմուշների վերլուծությունը կատարվել է Կանադայում, աշխարհի լավագույն լաբորատորիաներից մեկում։ Նպատակն է նվազագույնի հասցնել ձեռնարկության թողած բնապահպանական վնասը շրջակա միջավայրի վրա։ To make sure that the project is compliant with best practice standards, but also Այսպիսով բնապահպանների մտահոգություններին ու փաստարկներին մասնագետները բերում են իրենց հակափաստարկները, որոնք հիմնված են գիտական ու տեխնիկական հաշվարկների, ոլորտում իրականացվող նորագույն հայտնագործությունների և համաշխարհային փորձի վրա։ Մենք պատրաստ ենք կրկին անգամ լսել և հրապարակել հակափաստարկները տեսաֆիլմի մեջ մասնագետների բարձրաձայնած փաստարկներին։ Իսկ եզրակացությունները թողնում ենք ձեզ։